Հունվարի 17-ին Գեղարքունիքի մարզի Անտարամեջ գյուղի բնակիչներից մեկը զանգահարել էր ոստիկանության ճամբարակի բաժին ու հաղորդել, որ ջարդել են հոր տանդուրն ու գողացել տարբեր ապրանքներ, պատճառելով զգալի չափերի նյութական վնաս։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ, քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների շնորհիվ ահազանգիշ 4 օր անց հայտնի դարձավ գողությունը կատարողների ինքնությունը։ Հանցագործության հետքերը իրավապահներին տարան Տավուշի մարզի Մովսես գյուղը, որտեղ էլ վերջնականապես հաստատվեցին նրանց կասկածները։ Ոստիկանության ճամբարակի բաժին հրավիրվեցին Մովսեսի բնակիչներ 36-ամյա Սարգիս Անտոնյանն ու 45-ամյա Գրիգոր Ղլիջյանը։ Նրանց խոստովանություններից հետո դեպքն իր հանգամանքներով պարզ դարձավ։ Սարգիսը տեսախցիկի առաջ էլ ոչինչ չթաքցրեց։ Համագյուղացի Գրիգորին հետ եկել եմ Անտարամեջ գյուղ, ամսանը մարդու տնից գողոց։ Օրեր առաջ մի առիթով եղել էին Անտարամեջում, ձերքի հետ տնտղել էին թիրախ ընտրած տունը, համոզվել, որ բնակեցված չէ։ Պայմանավորվել էին եւ օրեր անց Գրիգորի Նիվայով ճանապարհ ընկել։ Գիշերով հասել էին տեղ ու գործի անցել։ Ապահովության համար մեքենան տնից հեռու էին կայանել։ Ցանկապատի վրայով ցատկել էին բակ, տանտիրոջ կացնով կոտրել դուռն ու մթությունը կրակայրիչով լուսավորելով անցել գործի։ Վերցրել էին ինչ ձերքների տակ ընկել էր, կանացի ժակետից մինչև ԽՍՀՄ զինված ուժերի 50 ամյակի կրծքանշան։ Գողոնը մեքենայում տեղավորելուց հետո բռնել էին հայրենի գյուղի ճամփան, դուժողին պատճառելով մոտ 300 000 դրամի նյութական վնաս։ Նախաքնությունը շարունակվում է։ Օրերս Երևանի թիվ 2 դպրոցի աշակերտների հյուրերը ոստիկաններ էին։ Ոստիկանության Երևան քաղաքի եւ կենտրոն վարչական շրջանի վետերանների խորհուրդների, ոստիկանության կենտրոնական բաժնի անչափահասների գործերով բաժամունքի եւ ճանապարհային ոստիկանության աշխատակիցների այցի նպատակը դպրոցականերին երթևեկության կանոններին, անվտանգ երթևեկության մշակույթին ծանոթացնելն էր։ Ճանապարհային ոստիկանության աշխատակիցը, ոստիկանության փոխգնդապետ Անահիտ Պետրոսյանը, երեխաներին բացատրեց երթևեկության կանոնների պահպանման անհրաժեշտությունը, ծանոթացրեց ճանապարհային երթևեկության որոշ նշաններին, նաև հարցեր տվեց թեմայի շուրջ։ Ճանապարհային երթևեկության կանոնները պարտավոր են պահպանել ոչ միայն վարորդները, այլև հետիոտնը, համոզվեցին երեխաները։ Ճանապարհային երթևեկության կանոններին վերաբերող հարցերին առավել ակտիվ պատասխանած երեխաներին հանձնվեցին կրծքանշաններ։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 11-ից 12-ին ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է մահվան ելքով մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպքից բացահայտվել է 13-ը, յուրացման 1 և խարդախության 3 դեպքերը բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, 8 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտական եւ ֆիզիկական պատրաստականությունը ոստիկանության ստորաբաժանումներում առաջնային ուշադրության խնդիրներից է։ Նախորդ տարի ոստիկանության ստորաբաժանումների հավաքական թիմերը ակտիվորեն մասնակցեցին ծառայողակիրառական ու զանգվածային մարզաձևերի մարզական միջոցառումներին եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության առաջնություններին։ Փետրվարի 7-ին էլ Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում տեղի ունեցան ստորաբաժանումների մարտական ու ֆիզիկական պատրաստականության ամփոփիչ ստուգարքները։ Միջոցառման ավարտին ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժինը լավագույն արդյունքներ ցույց տվածներին պարգևատրեց պատվոգրերով։ Պարգևատրումը կատարեց բաժնի պետ Գառնիկ Հայրապետյանը։ Լավ,